Մի հատ էս փակ թաղամասի գեղեցկությանը նայեք, ամբողջությամբ պատերը կանաչապատ, ոնց որ բնության գրկում ապրես, ամբողջությամբ փակ թաղամաս է։ Բաղկացած մի քանի առանձնատներից, այս պահին ունենք վաճառքի երկու փոքրիկ առանձնատուն եւ երեք մեծ առանձնատներ, տեսեք։ Ու այստեղ ունենք երկու հատ վաճառքի առանձնատուն, մեկը սա է, մյուսը արդեն սա։ Կտեսնենք չկահավորված առանձնատունը, այստեղ ավտոտնակի հատվածը փակ ավտոկայանատեղի, դիմացը երկու մեքենա կայանել ունենա։ Ներսի հատվածը ցույց տամ, ավտոկայանատեղին տեսեք, արդեն հատնում ես այս վիճակում եւ նախասրահի հատվածը։ Այս հատվածում ունենք նստելու զոնա, գեղեցիկ կարելի է ստանալ սանհանգուցը։ Այս մասում ներկառուցված զուգարանակոնքով եւ թաղանթի լոգախցիկով։ Այստեղ ունենք երկու ննջարան, ցույց տամ ձեզ տեսանը, որպեսզի պարզ լինի, եւ բակային հատվածը, սա արդեն բակային հատվածն է, 120 մետր եւ ամբողջ տեսանը դեպի ֆուտբոլի ֆեդերացիա։ Այստեղ զգեստա պահարանի հատված եւ երկրորդ ննջարանը նայում է էլի դեպի նույն կողմ, էլի բաց պատշգամբով եւ իջնենք ցույց տամ ձեզ ինչ ունենք առաջին հարկում։ Առաջին հարկում ունենք հյուրասենյակ խոհանոցի հետ միացված տարբերակով, մեծ վիտրաժային պատուհաններով, ամբողջությամբ պրոֆիլից, որակյալ գազի կաթսա, խոհանոցը այս հատվածում կլինի ներկառուցված եւ ցույց տամ ձեզ հյուրերի համար նախատեսված սանհանգույց, մաստեր ննջարան, էլի վիտրաժային պատուհաններով դուրս է գալիս դեպի բակային հատված, մեծ զգեստապահարան եւ երկրորդ սանհանգույցը։ Ու դուրս գանք բակը ձեզ ցույց տամ, որպեսզի պատկերացնեք։ Միշտ լուսավոր, միշտ արևկող։ Այստեղ կարելի է ուղղակի փակել այս հատվածը եւ կունենաք գեղեցիկ բակային զոնա իր մաղալի հատվածով։ Եվ այս կողմից ձեզ ցույց տամ, որպեսզի պատկերացնեք։ Տեսեք ինչ գեղեցիկ ճարտարապետական լուծում ունի մեր առանձնատունը։ Սա առաջինը, կողքը անմիջապես։